Այսինքն բան ասած չի, ընդհանուր միտքը պետք է ասեք, երբ որ լսեմ կպատասխանեմ։ Այսինքն միջև հիմա բիզնես ախաղում։ Ոչ, Կարեն Կարապետյան, այսի բանը ասել, որ ինձ համար անհասկանալի։ Երբ կլսեմ տեքստը, ժամանակ կպատասխանեմ։ Ասենք ասած խաղի կանոններ են լինելու, եթե մեկը հաջողակ բիզնես դնի, չենք խմելու։ Չեմ կարող պատասխանել, չեմ հասկանում ինչ ասել։